Հունվարի 22-ն է, կամաց Զաբել, կամաց հորցուկ, մի բրդի։ Հետ, հետ անցեք, Ավրորա հետ։ Հորցուկ առանց հաչելու։ Այսօր լուսադեմին մինուս 13 աստիճան էր ցույց տալիս, իսկ իրենք այստեղ նստած սպասում էին ինձ։ Օրերից թերևս ամենացուրտ օրերից մեկն էր, առավոտներից մեկն էր։ Դրանից հետո մի քանի աստիճան կտաքանա, ворցուկ հերիք ա հաչած, անցի առաջ։ Տեսնում ես, մերկասառույց ա։ Ворցուկն ասում ա, թող ես խոսեմ։ Գնացիք։ Եղավ։ Հաջողություն։ Հաջողություն, սիրուններս, լավ պահեք, գնամ ворցուկին կանչեմ, ձենը գլուխն ա գցել։ Զաբել, իջի, ворցուկն էլ էր նոր էստեղ։ Ընկնելու եք, տեսեք ինչ սառույց ա։ Բա որ էստեղից սոտակ ընկնե, գիտեք ինչ բարձր ա։ Դե իջի։ Ինձ մի խանգարեք, թողեք ես իմ մի կերպ ճանապարհով իջնեմ։ Գնա, ճանապարհ գնա, ворցուկ։ Ավրորա, արի, արի, արի նապաստակս, իրա նապաստակային շարժով գնացեք, դե Զաբելը ինչպես միշտ հետևիցս գալիս է, արի գնացի։ Սառցակալած հասանք, արի Զաբել, անցի դե։ Ворցուկ, իբր ինչ ես հաչում։ Այ, ապրեք, դուք անցաք։ Ворցուկ, արի, հաչալու ժամանակը չի, ներս անցի, որ կերակրեմ։ Արի, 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 ներս անցի։ Ապրես։ Այ, այսպես նստում ու սպասում են։ Կերեք, կերեք, սա էլ կա։ Դե խելոք կերեք ու լավ պահեք ձեզ, սիրուններս, տաք մնացեք։ Հուսանք այսօրվանից սկսած մի փոքր կմեղմվի այս ցուրտը։ Եվ ձյունը, որը արդեն ամիս է, վերջապես կհալվի։ Հետևիցս վազող սիրունս է։ Արի, լավ, արի։ Արի հիմա։ Այս կողմ արի, ճանապարհից դուրս արի, որ կերակրեմ։ Եկեր ջուրս։ Ամեն դեպքում եկել էին և կերել էին այստեղի կերը և ես գալիս եմ հին տեղը ու թողնում եմ մի քիչ կեր, որովհետև այստեղ թողել էի և թափած չէր ու կերած էր։ Շեմը ոտնահետքեր են, այսինքն նրանք պտտվում են, գալիս են, գուցե ես այդ պահին չեմ տեսնում, բայց գալիս են։ Սիրունիկ, նստած ինձ էիր սպասում, արի տեսնեմ, արի սիրունս։ Ոչ, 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 ամեն մռութը, արի լավ։ Կեր սիրունս։ Լավ ա սիրունիկը, դե կեր արևս։ Ու մինչ կերն եմ վերցնում, միաուի ձայն եմ լսում, տեսնում հետևիցս եկել ա այդ ձայնավոր սևուկը, գիտեք, որ միշտ մտնում ա ավտոտնակի ներսը, ուտելուց էլ ձայներ ա արձակում։ Կեր, կեր։ Համոզեցի սևուկին, բերեցի էստեղ, որ ուտի։ Կեր սիրունս։ Սիրունն էլ էստեղ ա ուտում։ Դե կերեք ես։ Գնացի։ Խելոք հլը, հանգիստ հլը, էս ի՞նչ ա կատարվում։ Էն ո՞վ էր։ Օհո, նոր շուներ բոլորը վազեցին լարելու։ Էնքան նման էր իմ Ռեյսին։ Ա, սիրուն, գնա, կեր, չես ուշացել։ Իրանք եսի միշտ չարեցին, դու էլ հետ մնացիր։ Ոչինչ, որ էն կողմերը լրիվ կեր եմ լցրել, գնացեք կերեք, հետևիցս մի եկեք։ Միևնույն ա, դուք գալիս եք, ինքն էլ ա գալի ու չի թողնում, իսկ էնտեղ կեր ա մնացել, գնացեք կերեք, լավ։ Հա՞։ Դե գնացեք։ Ամենավատ բանը, որ դու քայլում ես, այս գամփռը չթողեց, բոլոր տեղերը մինչև էստեղ գալը, որտեղ լցրել եմ, իրանք հետևից են գալիս, այլ իրանց հետևից։ Ու ես կերերը լցնում եմ, գոնե գնան կերերն ուտեն, անիմաստ հետևից են գալիս։ Գնացեք կերերը կերեք, վերջ։ Գամփռ, թող գնան ուտեն։ Արջ, Ես ինչ անեմ, որ այս գժուկները հետ գան։ Մի հատ այդ գամփրիկի հետ բանակցի, թող չնեղացնի։ Հա՞։ Հա, սիրունս, չնեղացնի ինքը, որ այս մյուսները իմ հետևից չգան։ Լավ, արջու ջան։ Սոված ես, հեսա քեզ էլ կկերակրեմ։ Դե հետ անցեք։ Այնտեղ լրիվ կերերը լցնելով եկել եմ։ Ում համար եմ լցրել։ Ում համար եմ լցրել, որ դուք հետևից եք գալիս։ Ոչ։ Արի։ Խելոք, լավ, կռիվ չեք անելու հիմա էլ։